Վերջին օրերին Շաբաթ Նյուզի խմբագրություն են դիմել բազմաթիվ քաղաքացիներ, ովքեր դժգոհում են, ասելով, որ IB բանկը տևական ժամանակ է չի պատասխանում հեռախոսազանգերին։ Այսօր մենք փորձեցինք կապ հաստատել բանկի հետ, հասկանալու, թե որն է ստեղծված իրավիճակի պատճառը։ Անգամ պարզաբանում ստանալու նպատակով չենք կարողանում կապվել IB բանկի հետ։ Մի քանի փորձից հետո մեզ նույնպես չհաջողվեց որևէ կերպ կապվել բանկի ներկայացուցիչների հետ։ Այնուհետև փորձեցինք մեկնաբանություն ստանալ նաև Կենտրոնական բանկից, հասկանալու, թե արդյոք իրենց հայտնի է IB բանկի հետ կապի խնդիրների պատճառը և ինչ քայլեր են ձեռնարկվում դրանց լուծման համար։ Կենտրոնական բանկից մեր հարցման ի պատասխան հայտնեցին, որ քաղաքացիների զանգերին չպատասխանելու հիմնական պատճառը IB բանկի թեժ գծի ծանրաբեռնվածությունն է։ Բացի այդ, այս փուլում իրականացվում են տեխնիկական թարմացումներ՝ կապված բանկային հավելվածի հետ, նշեցին Կենտրոնական բանկից։ Այն հարցին, թե ինչու բանկը պատշաճ կերպով չի տեղեկացրել իր հաճախորդներին սպասվող խափանումների կամ դժվարությունների մասին, Կենտրոնական բանկից պատասխան այդպես էլ չստացանք։